Ամերիկայում ու Ռուսաստանում կամ Եվրոպայում կտեսնես դու միշտ էլ հայ, հայ, հայ ու երբ տեսնում ես ուրախ կանում ես ուզում ես որ շուտ վերադառնա ու պարտիզանը մեզ հետ կապ չունի սա պատմություն է եղբայրների մասին ջան, ջան, ջան որ միշտ վիճում են կամ բաժանվում են վերջում հաշտվում են ջան, ախպերը ջան Ջան Չեմ տեսնում ձեր ձեռնոցները Չեմ տեսնում ձեր դիմակները La Casa de Papa Comedia La Casa de Papa Հորանց տունը Մենակ թե չգտնեն Դիմանալն անհնար է Հատնտիր արևածաղիկներ ապա չի Եթե ուզում ես հաճախորդի պակաս չունենաս, պիտի ունենաս լավ բարմեն, այսինքն բիրմեն, ու լավ գարեջը, այսինքն դիլիջան, իսկական բիրմենը պիտի գարեջերի գույնից ջոգի, ինքը վերին արտի ծորենից է, թե ներքին արտի գարուց։ Դիլիջան գարեջուր, ընծիր քո համարը Հայկական բարեբեր հողից եւ արևի շողերից սնված քաղցրահամ խնձորի ջեմը սիրով պատրաստված փխրուն խմորի մեջ, խնձորի ջեմով թխված քաբլիթներ, բոն դեսերտ, բոն ախորժակ Գնումներ կատարելուց առաջ մտեք t-buy.am Համեմատեք, հասկացեք, պատվիրեք Անվճար առաքում, օնլայն ապարիկ, շուկայականից ցածր գներ t-buy.am Նվազագույն գները Հայաստանում Հրթիռը պատրաստ է Շարժիչները ակտիվ Խաղադրույքն ընդունված խաղա Ռակետա Որքան բարձր, այնքան լավ Totogaming.am Իսկական հայ տղամարդը պետք է 4 բան անի. տուն կառուցի, ծառ տնկի, դաստիարակի որդուն, բլոտ խաղա եւ մունատ կա։ Այս ոնց որ մի քիչ շատ եղավ։ Լավ, տեսնենք թե ինչ էլ պետք է անի իսկական հայ տղամարդը։ Բայց մեկը լսել եք գողերը մտնում են մեկի տուն ասում են 100 կիլո ոսկի մտի տաս Այս տանտերը ասում ախպեր 100 կիլո չկա կարամ 120 կիլո տամ ասում են հա ախպեր ոչ չես կարա ասում են կնի կարի քեզ են հասնում Ախպերներ ես էլ խնդալու չէր Արա օնո ջան մեռնեմ քո ենթաստամոքսային գեղձին ապա կլի վաղը խնդամ Չէ բայց վաղը չէ հեսա այս արտակարգ դրությունը վերջանա միացեն սաղ կհավաքվենք իրար հետ հավեսով կխնդամ Այդ օրը գիտես ինչ քեֆ ենք անելու Արա ախպեր ես զարմանում եմ գիտես Առավոտով նստել եք 3 առողջ տղամարդ ոչ մի բան չեք անում այ ախպեր Առաջարկություն ունեմ տղեկ Դավայցի Եկեք բլոտ խաղանք Արա ես եմ էլի սիրում ախպեր մեր ես Հայաստանի կյանքի Առավոտ ժամը 11-ն է ոչ փող ունենք ոչ գործ ունենք բայց բլոտը խաղում ենք ախպեր Բայց մի պայմանով Հիմա տզավատ եմ անում Կարմիրը կարմիրի հետ ոնց որ սևը սևի հետ Չէ ախպեր ես տենց համաձայն չեմ Որովհետև ես ու Օնոն իրար հետ ենք Do you speak English-ը Կարա կովը կծիկ ես խճո Այդ խի տենց որոշեցիր այ քյուքումբր Ասեմ Տղեկ ջան ես ուզում եմ ապացուցեմ որ եթե Ռուսաստանն ու Ամերիկան դաժը միանան իրար մեկը Հայաստանի դեմը խաղ չկա Բլոտի հարցում Вовремя исправил, էլի Լավ Առաջարկում եմ բլոտը խաղանք, чтобы интересно было, գրազի վրա Ասա Ապե հարց չկա, հեսա ես էլ Թիբայով մտ լավ նարգիլը կպատվիրեմ, կրվողը փողը տալիս է, համաձայն եք? Пожалуйста Հարց չկա ապե, մեկը դուք եք կրվելու Այս դիլիջան գարեջերևը ուզում եմ խմեմ ձեր ռիսկի կենացը Как говорится, кто не рискует, тот не пьет гареджур Զրոգնուլի Բաժանեոնիկ Բայց ինչի ես բաժանեմ, որ ես Գոկոր Սադովսկին չեմ Давай, вперед Բաժնի, անո La Casa de Papa Հորանց տունը Ողջույն սիրելիներս
Եթերում է հորանց երաժշտական փոստարկղը։ Այսօր ծրագրում Սեբաստիան Հորեղբայր եւ Հայկանուշ Օբամեանք։ Ինչպես տեսնում եք, մենք եւս ստացել ենք այսօր բազմաթիվ նամակներ, որից մեկը ես մեծ հաճույքով կընթերցեմ ձեզ համար։ Պապը Կարլեն Հերունին, հարսները Հայկանուշ Օբամեանգը եւ Նատաշա Գագարինան այս երգը սիրով նվիրում են իրենց միակ եւ անկրկնելի, տաղանդավոր, կրթված եւ շատ սիրելի Կարլենչիկին եւ նրա սիրելի Նարեին, ով սիրուն, կատարում է Սեբաստիան Հորեղբայր։ Հոպար։ Սկսի։ 1, 2, 3, 4 Ô sirou, sirou Ինչու մորդեցար Սրդիս քաղտնիգը Ինչու իմացար Միան մեր սիրով Ես քեզ սիրեցի Նարե Բայց դու անիրար Excusez-moi, mon portable. Այս տեմպերով չլինի աշխատել։ Ես ոչ սենց կարամ պրոդյուսեր դառնամ, ոչ էլ հաղորդավար։ Карленчик, а что это за передача? Наташа Джан, это древняя армянская телепередача, которая на год старше, чем Азербайджан. Սեբաստիան, երկելու ժամանակը չի։ Պատահական չի, որ հիմա Խաչատուրը քո եղբայրների հետ ներքևում բլոտ է խաղում։ Անցի գործին։ Ահա, լավ լուր, տոտորակետոնով շայեցի։ Խաղադրույքներն էլ բարձրանում են։ La Casa de Papa, հորանց տունը։ Հայ պապա ջան, առաջ գոնե ամբողջ օր աշխատում էր, տուն էր պահում։ Հիմա ինչ են երկու աղբերները եկել է։ Հա, այդ երեք աղբերը ինչ եկել է։ Գործ չի անում։ Հենա ժամը 11-ն նստած հետները բլոտ է խաղում։ Բա դրանց տիկինները, ոյ, դրանք ոնց որ են դյուրագրգիռ ղափամայի մեջ են դդումները լինեն, մատեմատին չեն տալիս։ Բոբջան, ես ինչ ես անում։ Չիր եմ սարքում։ Բալես ես չիրը թաս եմ սիրում։ Անունով է աֆերից խեչոնես։ Չէ ջոգում, որ ես եմ իրաց բարձացնում։ Օնիկ ջան, գա գիտես լիֆտես մեզ դրե բարձրացնում ես։ Օնիկ, հասկացեք սխալ եմ խոսածը քո հաշեցին, դու ինչի սրեցիր։ Հələ մի գորա խճո։ Արա ճիշտ ասում էլ, яր ամուսնացած երեխաներ մարդ ես։ Ինչ ես աչուձախ սրում, արա։ Մայքլ ջան, ես առաջարկում եմ այս հզոր թիմի անունը դնենք Լաչարոշկի International։ Խճո։ Խելքս գլուխդ ես հավաքում ու խաղում ենք նորմալ։ Վերջի պարտեն արա։ Ալեցեք խառնվի ոնց որ չեք կարում 46 բոյ անեք, չեմ հասկանում։ Խաչը կապուտ։ Հա։ La Casa de Papa, հորանց տունը։ Իսկ այս նամակը մեզ է ուղարկել Նատաշա Գագարինը, Ռուսաստանի Կամչատկայի շրջանի Պերվոմայսկոյե գյուղից։ Սիրելի երաժշտական պոստարկղ։ Կազի ինքս խայու խարս եմ, պապագում եմ հայկական պարեր։ Խնդրում եմ որևէ հայկական պար եւ նվիրում եմ իմ տեստին։ Карленчик, а как будет по-армянски тесть?
Здесь на армянском будет хмор. Խմոր։ Խմոր։ Եվ այսպես սիրով կատարում ենք Նատաշայի խնդրանքը։ Հայկական ժողովրդական պար։ Կատարում է Մախմուր աղջիկ Հայկանուշ Օբամեյանգը։ Առնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման ու նայիրյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում։ Նստի։ Ես քո հայ գենը պահող կյանքին մերնեմ։ Քան ես տեսակը կա, մեր ազգը լինելու է ու միշտ լինելու։ Հլարի պապան, Աբրասիմ դեգրա նստի։ Дядька Лен, я не поняла, почему вы это ее благодарите? Ведь это я вам танец заказала. Я даже письмо написала и указала моему дорогому хмору, то есть вам. Ինչ ասիր։ Моему дорогому хмору. Խմորու։ Խմորը սարև, հեսա ինձ են տապելու։ Խմորու։ Օնո, դու էլ սրանից հետո բլոտից չխոսաս, դու մենակ խոսա քո օփելից ու քո օփելի շարավոյց ու ծյագեկից եղավ։ Արա ինքն ինչ դրի պատմում արա։ Արա դու բլոտից գյուղի զուքանի չափ հերու ես։ Արա դարել եմ Զաքսի աշխատող, արա մեռած ես բաժնելով, արա։ Всё, միա ցարեք իրավիճակը սառացնենք, միա Մարիանա պաղպաղակով հիմա առաջարկում եմ։ Այս իրավիճակը սառացնենք ու նորից սկսենք։ Պանովեյ, հա։ Հանգիստ։ Ասի աղբեդ արա։ Այս շագալազն իմն է։ Ես էլ իմն եմ, ես էլ իսկ։ Արա Կարլեն չիկեսի չշորել ես, սար հակե։ Ախպոր բալա, մեր ցեղում կյանքում ոչ մեկ սեն չոր չի ակե։ Օնո մոյես քո հորը Պրոֆեսոր։ Բռնեկարա, Գևորքյան ջան, այդ Սանտրոսյանը խելքը թրցրել է? Ոնց ինչի։ Ինչ ես խոսում, ինչքան լավ ժամ կա վերցրել է իրան։
Շատ հեշտ է Հայրիկ ջան։ Մեկ։ Ձեռքերը եղնիկ։ Եղնիկ։ Եվ կրկնում եք։ 1 2 3 4 Պտույտ 1 2 3 4 Հիմա դուք շատ հեշտ է։ Ես 1 2 3 4 Պտույտ La Casa de Papa Հորանց տունը Բայ, Մարկային թիբայ Ապել փողանցի թողենա Ես ինչի պիտի տամ։ Որտեղ սխալ խաղացիր կրվեցինք, բա դու պիտի տաս, բա ես ինչի պիտի տամ։ Օրո ես եմ սխալ խաղացել։ Արա աղբերս լսիլը։ Աղբերս լսիլը։ Ուրեմն բոյա խոսում, բոյից հետո պլավնի փոխում եմ քյապ։ Քյապից հետո մեծ պազերշկա անում ու բոյի կապուտ ասում։ Բայց մի ես եմ մեղավոր թե ինքը։ Խաղը ումից էր։ Աղբերս խաղը մեզնից էր, բայց մենք 4 տուզ ունեինք։ Արա որ 4 տուզ ունես, սկալ մաստես գալի իմաստը որն է։ Լավ է Լեոնո։ Ձեր սխալը գիտեք որն է։ Որն է։ Որ իրար հետ զույգ եք նստել։ Մի փողը փոխանցեք գնամ էլի։ Փոխանցենք ապեր, փոխանցենք։ Խասարա։ Պապի դու չգիտես որ հիմա երեխեքին պատժելու համար ոչ թե անկյուն են կանգնացնում, այլ Wi-Fi-ն են անջատում։ Երգլխից լոլոմի կարտա։ Լսում ես ինչ եմ ասում։ Հիմա ինձ ասա դրամ ինչ ես դու Նատաշայինը տես բաս սովորացրել որ ինքը ինձ ասի խմար։ Խասարա։ Պապի, դու կարող ես ինձ պատժել, չներել, չհավատալ, բայց պապի ջան, դու դրանով քեզ ես վատություն անում, որովհետև չես իմանա այն կարևոր լուրը, որ պատրաստվում էի քեզ հայտնեի։ Ինձ ասա տեսնեմ ինչ ես դու Նատաշինը տես բան սովորացրել ինձ հիմա ուրիշ ոչ մի բան հետաքրքիր չի։ Հա, հետաքրքիր չի։ Չես ուզում հա իմանաս Սանտրոսյանը քո մասին ինչ է ասել։ Դու ես Սանտրոսյանի այն Ինչ ասիր։ Սանտրոսյանն ինչ արել։ Քո մասին Սանտրոսյանը ինչ է ասել։ Վայ կարվեն չի տալ, ես դու լսի ուրիշ շոր ես հակի ես է կեզ ուրիշի հետ է Վայ, բալադ ընտանիքա, նստի, բալ ես ընտանիքա Ամեն ինչ էլ կարա լնի Առավել եվս սենց պապութոր որ իրար գժի պես սիրում են կարա լնի, բալ ես Դու ապաչի կեր որ շուտ մեծանաս, կեր Հիմա ինձ ասա տեսնեմ Սանտրոսյանն ինչ ասել իմ մասին Այն օրը տեսանք իրար, ասեց հլա արիստեղ կարլենչիկ Դու գնացիր չէ։ Հա բա ոնց։ Հետո ասեց քանի որ քո մայրիկը դպրոցում է աշխատում Երբ որ քեզ ծնող կանչեմ կասես թող գա պապիկդ Սանտրոսյանը տես բանա ես քո կյանքի մեղրեմ Ես քո ցավը տանեմ Պապի Սանտրոսյանի հեռախոսը համարն էլ կա Ուղղակի մի քիչ թանկ արժի Դե հասկանում եմ արտակարգ դրությունա կարող է մոտոտ այդքան փող չլինի Դու մի մտածի բալես ես բոն դեսերտով կփակվեմ ցավը La Casa de Papa Հորանց տունը Вообще опять у отца давление прыгнуло. Зачем ты его хмором обозвала? Зайна, извини, но я же не знала. Не знала. Сколько раз повторять? Незнакомое слово, приходишь, говоришь мне. Я говорю, запоминать или не запоминать? И... Это что было? Слышала? Нет. Зай, я новое слово услышала. Можешь мне сказать, что значит? Эшн инчкиты, нушн инча. Да неинтересно это переводить. Эш это осел,
Ինչ գիտի նուշն ինչա, откуда знать, что такое миндаль? Էշություն, էլի։ А что такое эшутюн? Давай, я тебе объясню, что такое эшություն. Во втором сезоне La Casa de Papel. Хорошо? Какой-то цанрота. Чувствуешь? Давай выйдем, или? Цанрота? Не запоминай, все забудь. Не ходим. Ты мне скажи, что значит? Цанрота. Portami via, oh bella ciao, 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 partigiano, portami via. La Casa de Papa, Horanց տունը։ Опять у отца давление прыгнуло, աղջիկ։ Сколько раз? Извини, сейчас. Все, Нельсон. А меч надо внутри. Сейчас задохнется. Извините, ага. Я уютел, чем остальным том руте. Давай. Խաղը ումից էր։ Ախպերը։ Давай, Հալա, давай։ Խաղը ումից էր։ Ախպերս, խաղը մեզնից էր։ Արելա մի խնդա։ Իվանդա չեմ խնդում։ Ունի դեմքն է։ Давай.